Բարևձեզ, բոլոր նրանց, ովքեր մասնակցում են այս վաճառվածություն եւ նաեւ բոլոր մեր գործընկերներին, ովքեր միացել են այսօր նաեւ մեր ուղիղ հեռարձակմամբ։ Նշեմ նախ, որ շատ ուրախ ենք, որ մենք վերջապես վերականգնում ենք այս ձևաչափով մեր հանդիպումները, թեև այն այս անգամ կրում է առավել հեռավար բնույթ, բայց հուսով եմ, որ մոտ ապագայում մենք կարողանանք նաեւ դա անել արդեն ձևաչափով։ Նախքան իմ խոսքին անդրադառնալը, ցանկանում եմ մեկ Մնացել այսօր հաշվառնով այսօր սեպտեմբերի 2-ն է։ Նախ եւ առաջ ցանկանում եմ շնորհավորել Արցախի մեր գործընկերներին, Արցախի Հանրապետության հռչակման օրվա կապակցությամբ։ Այս տարիների ընթացքում Արցախը ապացուցել է իր կարողությունը կազմակերպելու երկրի հասարակական քաղաքական կյանքը, ապահովելու իր բնակության անվտանգությունը, ինչպես նաեւ ստանձնելու միջազգային պարտավորություններ, հատկապես ժողովրդավարության եւ մարդու իրավունքների առաջմղման ուղղությամբ։ Արցախի ժողովուրդը ժողովրդավարական ճանապարհով ընտրված իր իշխանություններին լիազորել է համապատասխան մանդատով ներկայացնելու իր շահերը միջազգային հարթակում եւ նախ եւ առաջ խաղաղագործ ընթացում։ Լիազորել նաեւ երաշխավորելու Արցախի անվտանգության համակարգի համապարփակությունը, ապահովելու երկրի բնականոն զարգացման եւ բարգավաճման համար ներքին եւ արտաքին համապատասխան պայմաններ։ Եվ ցանկանում եմ նշեմ, որ մենք Արցախի մեր գործընկերների հետ ունենք շատ ծեր համագործակցություն, այդ համագործակցությունը իրականացում է նաև Հայաստան եւ Արցախի միջև տարբեր մակարդակներով, եւ մենք պատրաստական ենք ձեռնարկել շարունակական քայլեր այդ համագործակցությունն առավել զարգացնելու ուղղությամբ։ Ստի եւս մեկ անգամ շնորհավորում եմ մեր գործընկերներին այս կարևոր օրվա կապակցությամբ։ Երկրորդ հարցը, որ կցանկանայի անդրադառնալ, վերաբերում է Սիրիայի մեր հայրենակիցներին։ Նշեմ, որ մենք տեղեկացրել ենք, որ Հայաստանի կառավարության կողմից Սիրիայում կարիքավոր հայ ընտանիքներին տրամադրվել է ֆինանսական օգնություն 100 000 դոլարի չափ, ԱՄՆ դոլարի չափով, որը տրամադրվել է ԱԳՆ բյուջետային խնայողությունների հիման վրա։ Արդեն այդ ծրագրի շրջանակներում ֆինանսական աջակցություն են ստացել 300 Սիրիահայ ընտանիքներ, կարիքավոր ընտանիքներ Դամասկոսում եւ Արվարձաններում։ Մոտ օրերս այդ ծրագրի շրջանակներում աջակցություն կցուցաբերվի նաեւ 4750 Սիրիահայ ընտանիքների։ Մենք այս շրջանում բավական հարցումներ ենք ստանում, որոնք հիմնականում կապված էին նոր տիպի կորոնավիրուսի դեմ պայքարի շրջանակներում կիրառվող սահմանափակումներին, մասնարարպես ելքի մուտքի սահմանափակումներին, եւ այս առումով պարզապես մեկ պարզաբանում, որը մի քիչ իր ամեջ մեկնաբանությունը տեղի կետվել, այն է, որ Հայաստանում Հայաստանի Հանրապետության կառավարության արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշմամբ պահպանվել է միայն ցամաքային սահմանով մեր քաղաքացիների ելքի եւ օտարերկրացիների մուտքի արգելքը։ Այն է, մեր քաղաքացիների համար օտային սահմանով ելքի եւ մուտքի արգելքներ այս պահին չեն գործում։ Իսկ հ տարածքից դուրս մեկնելու պարագայում սահմանափակումները արդեն կապված են տվյալ երկրում կորոնավիրուսով պայմանավորված ներդրված սահմանափակումներից կամ այդ երկիր մեկնող անձի կարգավիճակից։ Այդ պայմանները բավականին հաճախ փոփոխվում են, անդադարմացում եւ պայմանավորված են թե Հայաստանում, թե այդ տվյալ երկրում կորոնավիրուսի հետ կապված իրադրությունից եւ իրավիճակի փոփոխմամբ։ Եվս մեկ պարզաբանում այս առումով, որ տարբեր երկրների օտարերկրացիների մուտքը արգելող սահմանափակումների կիրառումը պետությունները չեն դիտարկում երկրորդ հարաբերությունների մակարդակից կամ փոխադարձության սկզբունքից։ Դրանք բացառապես պայմանավորված են երկրի ազգային առողջապահական համակարգի կարողություններով եւ ծառաբեռնվածությամբ, ինչպես նաեւ կորոնավիրուսի դեմ պայքարի արդյունավետությամբ։ Եվ ի լրումն այս հարցի եւս մեկ հարց, որը նաեւ երեք տեղիք հետ է, որպեսզի մեր քաղաքացիները նաև զրույց են ունեցել այս հարցի առնչությամբ երեք արտգործնախարարի հետ, դա կապված է Ռուսաստան մեկնել ցանկացող մեր քաղաքացիների հ քաղաքացիների հարցին, եւ այս առումով ես ցանկանում եմ հողում կատարել Ռուսաստանի կառավարության մարտի 16-ի կարգադրությանը, որով սահմանվում են այն կատեգորիաները, օտարերկրյա քաղաքացիների կատեգորիաները, որոնք կորոնավիրուսի դեմ պայքարի սահմանափակումների Շրջանակում կարող են այցելել Ռուսաստանի Դաշնություն։ Դրանք են ի թիվս Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների, Ռուսաստանի Դաշնության քաղաքացիների ընտանիքի անդամները, խնամակալները եւ հոգաբարձուները, վավեր անձահաստող փաստաթղթերի եւ հարազատության աստիճանը վկայող փաստաթղթի ներկայացման դեպքում Ռուսաստանում բուժման նպատակով Ռուսաստանի Դաշնություն մեկնող քաղաքացիները կրկին անձահաստող փաստաթղթի եւ Ռուսաստանում բուժ հիմնարկի կողմից համապատասխան հրավերի արգելության դեպքում, ինչպես նաև Ռուսաստան մշտական կայության կարգավիճակ ունեցող օտարերկրյա քաղաքացիները։
Նշեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակում է ռուսաստանյան կողմի հետ աշխատանքները, դա ինչպես Հայաստանի և Ռուսաստանի միջև կառնավոր ավիափոխադրումները վերականգնելու, այնպես էլ Ռուսաստան ՀՀ քաղաքացիական մուտքի արգելքի վերահաման կամ չեղարկման ուղղությամբ այս առումով աշխատանքները շարունակվում են և ցավոք այս պայմանագրությամբ որևէ հստակ ժամկետներ չեմ կարող հայտնել։ Եվ մի հարց էլ Չինաստան մեկներ ցանկացող մեր քաղաքացիների հետ կապված, քանի որ բազմաթիվ հարցումներ էինք ստացել, որ Չինաստան մեր քաղաքացիները կարող են մեկնել, եթե ունեն 3 օր առաջ արված կորոնավիրուսի թեստի բացական արդյունք, իդեպ թեստը պետք է արվի Հայաստան-Չինաստանի դեսպանության կողմից նշված լեհիվանդանում բուժ հաստատություններում և լաբորատորիաներում, նաև մեր քաղաքացիները պետք է իրենց ունենան Չինաստանի դեսպանության կողմից տրված առողջական վիճակի, կարգավիճակի մասին հայտագիր։ Այլապես հունիսի 1-ից կրկին ուժի մեջ է Հայաստանի և Չինաստանի միջև մուտքի արտոնագրի պահանջի վերացման մասին համաձայն գիրը և հավելեմ, որ դա վերաբերում է միջև 90 օրը Չինաստան այցելել ցանկացող մեր քաղաքացիներին, 90 օրից ավել Չինաստանում մնալու ցանկություն ունեցող մեր քաղաքացիներին, ինչպես նաև ուսման, բուժման և կեցության նպատակներով Չինաստան մեկնող մեր քաղաքացիները պետք է նախապես դիմեն դեսպանություն և ստանան համապատասխան մուտքի արտոնագիր։ Իմ մասով այսքան է, որ ցանկանում եմ ասել, քանի որ մեր ճեպազրույցը անցկացնում է առավել հեռավար ձևաչափով, մենք մեր գործընկերների կողմից ստացել ենք համապատասխան հարցեր, նաև ունենք գործընկերով ներկայ ճեպազրույցին, ուստի հերթականությամբ կսկսեմ, կխնդրեմ հարցերը տալ։